Каталония нахкин арачнорд Карлес Пучдемоне евс երկու каталонացի անջատական գործիչներ զրկվեցին Եվրախորհրդարանի падգամավորական անձեռմխելիությունից. The results of the voting session of Monday, the 8th of March, are the following. Request for waiver of the immunity of Carles Puigdemont y Casamayo. Proposal for a decision was adopted. Առաջիկայում նրանք կարող են արտահանձնվել Իսպանիայի իրավապահներին։ Պերինե անդագավորության իշխանությունները նրանց մեղադրում են կենտրոնական իշխանության դեմ ապստամբություն հրահրելու և բյուջետային միջոցների ոչ նպատակային ծախսման մեջ։ Կատալոնացի գործիչներին սպառնում է մինչև 30 տարվա ազատազրկում։ Կատալոնիայի կառավարության նախկին ղեկավար Կարլես Պուչդեմոնին և նրա նախկին կաբինետի երկու անդամների Էնթոնի Կոմինին և Կլարա Պոնսատիին падգամավորական անձեռմխելիությունից զրկելուն կողմ է քվեարկել Եվրախորհրդարանի падգամավորների մեծամասնությունը բացառությամբ կանաչների և ձախակողմյան խմբակցությունների տխուր օր Եվրախորհրդարանի համար հայտարարել է Պուչդեմոնը. It is a sad day for European Parliament. Սա տխուր օր է Եվրոպական խորհրդարանի համար։ Մենք կորցրել ենք անձեռնմխելիությունը, բայց Եվրախորհրդարանը ավելին է կորցրել, այդ թվում Եվրոպական ժողովրդավարությունը։ Պաշտոնական Մադրիդը շտապել է ողջունել երկար սպասված իրադարձությունը։ Իսպանիայի արտգործնախարար Արանչա Գոնսալես Լայան շեշտել է, որ Կատալոնիայի հարցը բացառապես Իսպանիայի ներքին գործն է։ Parlamento Europeo ha decidido levantar la inmunidad parlamentaria de Puigdemont, Ponsatí y Comí. Քվեարկությունը ցույց տվեց, որ կատալոնական հարցը պետք է լուծվի Իսպանիայում, այլ ոչ թե եվրոպական մակարդակում։ Պուչդեմոնի փաստաբանական թիմը միջդեռ խորհուրդ է տալիս ժամանակից շուտ հաղթանակ չտոնել, հայտարարելով առաջիկայում այս որոշումը Եվրամիության Բարձր Ատյանի դատարանում բողոքարկելու պլանների մասին։ Այդ մասին մասնավորապես հայտարարել է կատալոնացի նախկին առաջնորդի փաստաբաններից Գոնսալո Բոյեն, Եվրամիության օրենսդիր մարմնի որոշումը որակելով բացառապես քաղաքական։ Իրավաբանական տեսանկյունից մենք միանգամայն հանգիստ ենք, գիտենք մեր անելիքները, սա շախ և մատ է, միակ հարցը քանի քայլից հետո։ Մադրիդը անջատական գործիչների արտահանձնմանն է փորձում հասնել 2017 թվականից ի վեր Կատալոնիայում տեղի ունեցած հանրաքվեից հետո, որի մասնակիցների գերակշռող մասը քվեարկել էր Իսպանիայից անկախանալու օգտին։ Իսպանիայի կենտրոնական իշխանությունը չեր ճանաչել քվեարկության արդյունքները, հանրաքվեի կազմակերպիչներին էլ մեղադրել պետական դավաճանության համար։ Մի շարք առաջնորդներ ձերբակալվել էին և երկարամյա կալանքի դատապարտվել։ Պուչդեմոնը և մի քանի քաղաքական գործիչներ հասցրել էին լքել Բարսելոնան և ապաստանել Եվրոպական մայրաքաղաքներում, որտեղ էլ 2019 թվականին հնարավորություն են ստացել Եվրամիության օրենսդիր մարմնի ընտրություններին մասնակցել։ Իսպանիայից անկախանալու կատալոնացիների հանրաքվե Մադրիդը ապօրինի է գնահատել կիրառելով 155-րդ հոդվածը, սառեցրել է Կատալոնիայի օրենսդիր և գործադիր կառույցների աշխատանքը և ուղղակի կառավարումը մտցրել ինքնավար շրջանում քրեական գործեր հարուցելով շուրջ 2 տասնյակ քաղաք քաղաքական գործիչների նկատմամբ։ Մադրիդի այդ կոշտ արձագանքը սակայն չփոխեց թագավորության արդյունաբերական առումով ամենազարգացած և տնտեսապես կայուն երկրամասի բնակչության անջատական տրամադրությունները։ Տասնամյակներ շարունակ անկախության ձգտող Կատալոնիայի 7.5 միլիոն ազգաբնակչությունը, որը կազմում է Իսպանիայի բնակչության 16%-ը, շարունակում է պայքարը, ժամանակ առ ժամանակ հեղեղելով Բարսելոնայի փողոցները Կատալոնիայի հանրապետություն ունենալու պահանջով հանրահավաքներով. Thank you.